Ցիգիշ քաշա աղբերջան։ Սկոգոցը։ Խնձոր, խնձոր սանից քաշով է։ Շիրակի մարզում βέρքը հավաքն ավարտված է արդյունքը գոհացուցիչ չէ։ Միջին գյուղատնտեսական տարի էր 2014-ը։ 12000 հեկտար ցանքատարածություն կարկտահարվեց, որից 11000-ը հացահատիկային կուլտուրա։ Մարզում համաղարում βέρքի նվազ ցուցանիշը արցանագրվել նախորդ տարվա համեմատությամբ։ Ակնկալում ենք նախորդ տարվա ուրեմն ստացած համաղարը βέρքից մինչև 5-7% է աճ, բայց ցավոք սրտի այս տարի արդադրել ենք պակաս հացահատիկ։ Նախորդ տարի եղել է 130000 տոննա, այս տարի ցուցանիշները մոտենում է 118000 տոննայի։ Կարտոֆիլի բերքից էլ գյուղացին է դժգոհ։ 2013-ին 105000 տոննա կարտոֆիլ է Շիրակում արտադրվել։ Այս տարի ցանկատարածություններն ավելացել են թիվը, սակայն մեծ փոփոխության չի ենթարկվել։ Ընդամենը 1000 տոննայի տարբերություն է։ Մարզի կարտոֆիլը հիմնականում սպառվում է Վրաստանում եւ Իրանում։ Ռուսական շուկայի պահանջարկը փոքր է։ 10 մեջով ցանելը 10-ը հանել։ Հեկտար տարածք է։ Արդեն հավաքը փոցել է։ Հավաքը ծաղկում են մեզ Ծաղկակաղամն ու կաղամբը եւս իրենց չեն արդարացրել։ Կարկտահարված սացիլները վերականգնելով գյուղացուն հաջողվել է ընդամենը բերքի 50% անոց ցուցանիշ ապահովել։ Էդո ունչելը բայդու պակա ուկարենի բուզ։ Ուկարենը բուզ է։ Հա, պոստը էտա։ Դա։ Դավայ Զազան Թբիլիսիից է, մշտական գնորդ է, ծաղկակաղամբի այս տարվա բերքից շատ դժգոհ է, բայց որ եկել հասել է Հայաստան, այլ տարբերակ չունի, քան եղածը գնելն է։ Բայց 30 գլուխ են տամնես փոքր բանան արգերի մեջ։ Բասի մտեղավորը 6 գլուխ պատալոկ։ Սիկ բլերներ մոդավոր 4-ից 5 կիլոգրամ, բացի միսը 300 գրամ է։ Պատկերացրա, այ մեր դուժը որտեղ է։ Եթե պիտի այս մեկ շիտիլը, եթե 4 կիլոյանի, եթե դաժե մինչև 100 դրամով ելուսենք վաճարել, ասենք 400 դրամի օգուտ կուտար։ Իսկ միսի եթե 300 գրամ է, դաժե 200 դրամով վաճարես, բաց բանուր արդեն սիկ։ Պիտի կազմեն տամենը մի 60 դրամ։ 50 դրամ։ Այս տարի եղածու տարի չէր։ Բեռնե արձ։ Ունեցած անորակ ապրանքը թե ինչպես է իրացնելու եւ գալիք տարում ինչ ծերմացու է ցանելու գյուղացին դեռ չգիտե։ Ասում է կառավարությունն էլ դեռ խոստումը չի կատարել, մի բան էլ նոր պարտքի տակ է գցել իրենց։ Ոչ մի աջակցություն չեղավ։ Խոստացան ու չկատարեցին, դե լասեմ։ Դաժե ճանապարհը փակեցին, սաղել եկել են, ոչ մի բանը չարեցին։ Աբսոլյուտը ոչ մի բան։ Դաժե հողի հարգոր 10-15000 դրամ է, այդ դաժե հետ չարեցին։ Բերեցին 2 պաշկ, 3 պաշկ պահատարուն տվեցին, այնպես էլ նամես մտա փողը տվեք։ Ահա պետություն։ Ուքսեք ապրեք ստեղ։ Դու մասա փախնենք կերտան, ի՞նչ պետություն։ Բերեցին պահատարյունը տվեցին, յանի օգնության կարգով հետո եկան փողերն հավաքեն, ստիպի էին ժողովրդին փողը։ Գյուղվարչության պետն ասում է կառավարության օգնությունն արդեն ճամփին է, շուտով մարս կհասնի։ Իսկ մինչ այդ գյուղացին վարուցանքի համար բանկերից վերծրած վարկերը փակելու համար սկսել է անասունների մորթ իրականացնել, այլ ընտրանք չունի։ Արմենու Հիմինասյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։